Եվրամիությունը մտահոգված է Ադրբեջանի նախագահի տարածքային պահանջների վերաբերյալ վերջին հայտարարություններով։ Բրյուսելում Եվրամիության անդամ պետությունների արտգործնախարարների հավաքից հետո հայտարարել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը։ Հայաստանի տարածքային ամբողջականության ցանկացած խախտում անընդունելի կլինի և լուրջ հետևանքներ կունենա Ադրբեջանի հետ մեր հարաբերությունների համար, նշել է նա։ Հավաքի ընթացքում նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացն են քննարկել։ Նախագահ Ալիևի վերջին տարածքային հավաքնությունները լուրջ մտահոգություն ունեն առաջացնում եւ Հայաստանի տարածքային ամբողջականության ցանկացած խախտում անընդունելի կլինի լուրջ հետևանքներ կունենա Ադրբեջանի հետ մեր հարաբերությունների համար, հայտարարել է Բորելը։ Բորելի հայտարարություններին Բաքվից արձագանքել է արտգործնախարարության խոստակ Այխան Հաջիզադեն։ Նա պնդում է, որ Ադրբեջանը միշտ հավատարիմ է եղել Հայաստանի հետ բանակցություններին, խաղաղությանը եւ կայունությանը։ Բաքուն անհիմն է համարել Բորելի հայտարարությունները, կտրականապես հերքելով դրանք ու համարելով փաստերի բացահայտ խեղաթյուրում, որոնք անտեսում են Ադրբեջանի օրինական շահերը։ Այդպիսի սպառնալից ռետորաբանությունը երկակի ստանդարտի վաղ ռոլինակ է, որն էլ ավելի է սրում Ադրբեջան-Եվրամիություն հարաբերությունները, ասել է Հաջիզադեն, Բորելին մեղադրել Ադրբեջանի նկատմամբ ռազմատենչ ու ագրեսիվ քաղաքականություն հրահրելու համար։